Սիրելի ժողովրդի մեծարգող պարոն նախագահ, այսօր ձեր նստավայրի դիմաց հավաքվել են տասնյակ հազարավոր Հայաստանի ժողովրդի քաղաքացիներ, եկել են այստեղ իրենց զորախտությունն ու աջակցությունը հայտնելու ձեզ, որ այսօրվա համանդրությամբ ձեզ վերապահված շատ սահմանափակ լիազորությունների շրջանակներում դուք կարողացել եք արդեն ապացուցել նախագահի ինստիտուտի որպես Հայաստանի պետության գլխի կայունացնող հիմնական կարևոր գործառույթի իրականացումը։ Դուք երկու օր առաջ կարողացաք դիմակայել շատ բարդ և շատ անմարդկային ճնշման, և ես արդեն կարող եմ պատկերացնել, և մեր հասարավոր քաղաքացիներ գիտեն, թե ինչպիսի ճնշումներ են եղել ձեր նկատմամբ, բայց դուք հավատարիմ եք մնացել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության և ձեր ինստիտուտի պետության գլխի հիմնական առաքելությանը։ Ես վստահ եմ, որ չորեքշաբթի օրը մենք այս գույն կազմով 3-4 անգամ ավել նորից առիթ և հնարավորություն կունենանք շնորհակալություն հայտնել և զորավին լինել ձեզ որպես Հայաստանի Հանրապետության Սահմանադրության պահպանողի և որպես Հայաստանի զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմը նշանակող մարմնի։ Պին եղեք, պարոն նախագահ, ժողովուրդը և ազգը ձեզ հետ է, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։